Արչե, կրահել թե ով է լինելու իմ զրուցակիցը, ես սիրով ողջունում եմ ազգային եւ հեղափոխական երկերի ինքնատիպ մեկնաբան Գառնիկ Սարգսյանին, բարի եկեք։ Գառնիկ, գիտեմ, որ 1977 թվականից ի վեր կարևոր մաս եք կազմում Հոմենտմենի Նավասարդյան փառատոնին, թե խաղերին եւ հատկապես փառատոնի, որպես նախկին հոմենտմենական, ինչպիսի նշանակություն եւ իմաստ ունեն ձեզ համար Նավասարդյան խաղերը։ Նախասեմ, որ ես շատ փոքր դարիք ես, այսինքն գարձեմ, որ մոտ 3 կամ 3.5 դարեկան փոքր դարիք ես եղած եմ Քայլիկ, եւ այս Նավասարդյան խաղերուն մաստ կազմած եմ Հալեբի մեջ, եւ այն շուշտ անգեյետք եղած եմ Սկաուտ, մինչեւ Հալեբեն փոխադրվելս դեպի Ավստրալիա։ Ամենից որ եղած եմ երդասրտական շուշանս Հոմետմենի մեջ, Հոմետմենի անդամ, որպես մարզիկ եւ Սկաուտ, ամենից որ Հոմետմենը իմ մանկությանս մեջ շատ մեծ իմաստ ունի, իմ գրնամսել նույնիսկ երկարվեստիս մեջ իր դեղը ունի, դեղը կդազը, որդև իմ երկելու սենք ըսգիսպս եղած է Հոմենտմենը, երկած է Հոմենտմենական շրջանակներում մեջ, Հոմենտմենի սկավտներում, Քայլիկներում և այսպես։ Իսկ կալով Հոմենտմենի կարևորությունը, Հոմենտմենի այս Նավասարդյան խաղերը իրականության մեջ հիմա բանի վերածվեցավ, ավանդության վերածված է, եւ ահավասիկ դարիներ շարունակ Հոմենտմենը, գրնամսել որ Հոմենտմենը սպիրկի մեծակույն գազմագերբությունն է, որ իր նպատակն է հայագերդում, հայ երդասարտի մեջ հոգի մեջ տնել հայասիրություն, ասկասիրություն, բարձրացիր եւ բարձրացուրի նշանապան։ Նշանապան, այո, ես համամիտ եմ ձեզ հետ, որ Հոմենտմենը հայապահպանման գործում մեծ դեր ունի, եւ ուզում եմ անպայման կապել նաեւ Գառնիկ Սարգսյանի երկացանկը այդ հայապահպանման գործին, որովհետեւ ես ականատես եմ եղել, երբ վարել եմ Նավասարդյան խաղերի փառատոնը, երբ երիտասարդները ուղակի մոռանում են ամեն ինչ, երբ Գառնիկ Սարգսյանը բեմում է եւ ուշի ուշով հետեւում, միասին ուրեմն երգում են բոլոր երգերը, երբ թե անգիր գիտեն ամեն մի բառն ու ստորակետը, հետաքրքիր իմանալ, դուք նույնպես այդպիսի մոտեցում ունեք, այսինքն դուք նույնպես գտնում եք, որ ձեր երգացանկ ազգային եւ հեղափոխական երգերը իսկապես հայապահպանման գործին նպաստում են։ Անպայման, անգասկած, այսինքն որովհետեւ ես եթե չհավատամ նախ այդ իմաստին, անգարելի որ ուշարունակեմ իմ երկարվեստը, նմանաբար ասկային եւ ապագան երկերու իմաստով գսեմ, որովհետեւ անիգա իմ մեջս արդեն իմ փոքր դարիքես թրծած է, ուրիշ, այսինքն նախ ինձ մի առաջ երկու ուրիշ մեկնաբաններ է, ասենք Ջորջ Տիտինջանին գոմե, եւ անշուշտ հիմա որ ես կմեկնաբանեմ այս երկերը, որովհետեւ նախ լմանը սկացում է, այսինքն այդ երկերը չի նմանի ոչ մեկ ուրիշ կատեգորի երկերուն, սիրային կամ ժողովրդական երկերուն, այլ իրական պատմություններ են, որ մեր երիտասարդությունը երկի մեջ են, գսորվի եւ գանտրատարնա, որ ինքը այդ երիտասարդ գանտրատարնա, որ ինքը որպես հայ ուրգե եկած է, ինչպես այսօր Գաբրի այս հերավոր երկիներում մեջ, որոնց ancestor-ները, այսինքն նախորդները, նախահայրերը մեծ քին վճարած են, որ մենք այսօր ներգա ենք, եւ այս երկերը ադոր համար է, որ կգարձեմ ինքնապերապար երդասարտնալ գանտրատարնա գսկա, որովհետեւ իրական գսեմ, որ սկայուն են, այսինքն երբ որ ես երկեմ ամեն մեկ երկին այդ երտամհոն և գտեստեմ այն հերոսը, այն հերոսի պատկերը, և գուզեմ իմ երկարվեստիս մեջ են իմ սկացումներովս դալ այդ բոլոր այդ նոր երդասարդ սերունդին, որ բավականաչափ գրնամսել, որ հաջողություն ունեցած եմ այս գետի մեջ, և ինչպես որսի, եթե այն չսկամ, հաջորդ օրումից կգեռնամ Պատրիլ երկելը։ Բարի, գալով ձեր երկացանկին, ուզում եմ անպայման խոսել հին ու նոր երկերի մասին, հին երկեր, որոնք սիրված են, բայց նկատել եմ, որ փառատոնին դուք անպայման մի նոր երգով եք հանդես գալիս, վստահ եմ, որ այս անգամ նույնպես ունեք անակնկալ։
Բիդի ունենամ անակնկալ, այսինքն ես ունիմ նոր երկը ունիմ, որ վերջինս 3 շաբաթվա ընթացքին արձանագրվեցավ Լիբանանի մեջ, որը Տերպեմերու վրա երկած չեմ, եւ կգարձեմ, որ այդ երկը անպայման կմեկնաբանեմ, որովհետեւ երիտասարդ զոհված մեկ ընկերոջ մասին է, որ իր երիտասարդ դարիքին Լիբանանի մեջ, այսինքն Լիբանանի քաղաքացիական պատերազմներուն իր կյանքը զոհեց, եւ իր ընկերներ այս երկը նվիրեցին անոր, սո շատ հավանաբար այդ երկը մասնավորապես երկեմպեմի վրա, եւ ունիմ ուրիշ երկացանքը, որ արդեն աշխատանքի մեջ եմ, որ արձանագրությունները ունեմ, գուսամ որ հասցնեմ մինչև հուլիս ամիս։ Բարի, եւ գիտեմ, որ հունիսի 39-ին, այսինքն բացման արարողությանը անպայման բեմ եք բարձրանում, եւ հուլիսի 3-ին երկու օրերի ընթացքում հրավառություն է լինելու։ Ուզում եմ հասկանալ, Գառնիկ Սարգսյան անունն է հրավառության հետ կապված, թե հրավառությունը։ Գարձես երկուսը միասին իրար կդած են, ամենց որ ես իրականում մեծ ուրախ եմ անոր համար եւ երախտաբար եմ, որ այդպեսին է, այսինքն երկու գիշերներն ալ բիդելա հրավառություն, որովհետեւ կարծես որ գաբունին հեղափոխական երկին հետ, ամենց որ այո, բիդելա պատման օրը եւ շաբաթ գիշեր, որ բիդի երկեմ այնտեղ, բիդելա երկու հրավառություն։ Բարի, ուրեմն սպասվում է բարձր տրամադրություն։ Այո, եւ վստահ եմ, որ հրավիրում եք բոլորին։ Այո, ինչպես ամեն տարի, այս տարի եւս ուզեմ հրավիրել մեր ամբողջը, մեր երդասարտությունը, մանավանդ երդասարտությունը, որ այնտեղ ներկա գտնվին, ըմբոշնելու աշկային հեղափոխական երկերը միասին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ այս հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն, որ ընդունեցիք ինձ։